Așfel arnelov teman, ies. Voi să aulșat xosem nerecat sfat ori năgătzi cel. Xosem eni încur xosei, iete năxort cumarman azgain jovi. Asta ce ai jama na carten intervat. Tomvele ori năgătze vor întomvele năxort cumarman azgain jovi. Arcin niștim. Aș. Mere arten cumarman azgain jovi. Ամեն ինչ նորմալ կլիներ, եթե այս օրինագիծը չբերեր մի քաղաքական ուժ, որը իշխանության է եկել քաղաքական գործիչների պատուհանների տակ թաղումներ կազմակերպելով, պսակներ բերելով, լենտաներ կապելով, ու ըստ իմ տեղեկությունների դրա կազմակերպման ծանր բեռը իր վրա ստանձնած քաղաքական գործիչը մեզանում է մեր ստահալիչում անստաց։ Ժամանակը գալու է, որ դա հանրայնացվելու է, որոշ իմանալու ենք, թե ովքեր էին դրա կազմակերպիչները։ Ամեն ինչ նորմալ կլիներ այս օրինագծի հետ, նկատի ունեմ նախորդ թիվ օրինագծի հետ, եթե նոյեմբերի 9-ից հետո Հանրապետության հրապարակում տեղադրված էկրանից տեսանյութ չհեռարձակվեր, որտեղ մեր ին գլուխը առաջարկում էին ջարդել, այդ չեք հիշում, թե դուք տեղյակ չեք եղել հրապարակի էկրանին ինչ է գնում։ Հա, զարմանալի է։ Ելույթս ավարտեմ, չէ։ Ընդ որում այդ զինծառայողը հետո պարզվեց, որ մատուցող էր, զինծառայող չէր, մեղք չվերցնեմ, գուցե իրապես զինծառայող էր։ Նորմալ կլիներ, եթե այն քաղաքական ուժը, որը եկել է իշխանության, ֆեյքերով հայտնի չլիներ։ Որտեվ ես հրաժարվում եմ հավատալ, որ Նիկոլ Փաշինյանի մարմնի տարբեր մասերը ուտելու պատրաստակամություն հայտնող ֆեյքերը իրականում քաղաքացիներ են, չէ՞, մեր հասարակությունը այդպիսին չի, դա ուղղորդված ֆեյքային արշավ է։ Լրություն դալիճում։ Ես նորմալ կվերաբերվեի այս օրինագծին, եթե մինչև այսօր մեր վիդեոների, մեր հրապարակումների տակ մեր ազիզը թաղող ֆեյքային գրողներ չկազմակերպեին, դա էլ հասարակություն լինել չի կարող, պարոն Ալեքսյան, իսկ պարոն Սաղաթելյանը այլևս վաղուց պետական պաշտոն չունի։ Ես նաև նորմալ կվերաբերվեի այս ամենին, եթե այս օրինագիծը բերելուց առաջ ձեր քաղաքական ուժը ներողություն խնդրեր են ամենի համար, ինչը ժամանակին կազմակերպել է անդիմադիրների և այլախոհների դեմ։ Հասկանում եք, դուք խոսում եք պարլամենտական մշակույթից, մշակույթ բերող հարգելի գործընկերներ, երբ արկային հարցակումներ հենց էստեղ մի քանի ամիս առաջ, դուք տեղից ռեպլիկների, տեղից բացականչությունների մշակույթ եք սահմանում, ու հետո խոսում եք պարլամենտական մշակույթից, դուք լրագրողների, կին լրագրողների, կին քաղաքական գործիչների նկատմամբ անվայելու, չանթույլատրելի պահվածքով եք աչքի ընկնում ու խոսում եք քաղաքական մշակույթից։ Ես պիտի վերաձևակերպեմ հետևյալ միտքը. Պսակներով, անեցքներով և ֆեյքերով եկածը վաղ թե ուշ այդպես էլ գնալու է հարգելներս։